Հունվարի 9-ից 12-րդ դասարանների աշակերտների դասերը սկսվեցին։ Կրթության և գիտության նախարարությունից վստահեցնում են, որ ձմեռային արձակուրդը երկարաձգելու որևէ հիմք կամ պատճառ չկա։ Կողմեք այս մոտեցմանը։ Սկսվել են ոչ, իհարկե պետք է հաշվի առնել ցրտերը և արձակուրդը երկարացնել։ Եթե ցուրտը չլիներ, կողմեմ։ Կողմեմ այնքանով, որ դասերը ծրագրից են հետ ընկնում։ Չէ, կողմ չեմ։ Կողմեմ, ինչ չէ։ Պետք է դպրոց գրանան կխամեն ինչից։ Չէ, ոչ, այլ գնում ես, չէ՞։ Դասի գնում ես, կողմ ես դու։ Ուզում ես գնաս դասի։ Շախմատի ուզում ես։ Դե պատասխանի։ Ճիշտ ասած չէի ուզի, որ սկսեր ցուրտա, հələ որ ցուրտա երեքի համար։ Դպրոցների ջերուցումը գոհացնում է ձեզ։ Նորմալ, նորմալ։ Դպրոցների ջերուցումը բավականին նորմալ է։ Ինչպեսին է։ Նորմալ վիճակում է։ Այո։ Դե քանի որ նոր են սկսել ջերուցել, ամբողջ շերքը չի կարող միանգամից տականալ։ Դրա համար ժամանակ է պետք, երևի 2-3 օր։ Նորմալ է, այո, ամեն ինչ նորմալ է։ Արդյոք Հարբուխի համաճարակ կա թե ոչ։ Մասամբ կա, բայց ոչ այդքան շատ։ Համաճարակ կարծում եմ ոչ։ Իմ կարծիքով չէ։ Համաճարակ չէ, բայց Հարբուխ կա։ Չէ, մեր մոտ չկա։ Չկա։ Իմ կարծիքով ոչ, քանի որ մեր ընտանիքում հիվանդ մարդ չկա, ինձ դա այդպես է թվում, թե ընդհանուր առմամբ ինչպես է, չգիտեմ։ Չէի ասի։ Չէ։ Ինչ առաջարկներ ունեք դուք։ Ինչ առաջարկություն, որ ընդունվելա, դրան կողմ եմ, որ ասենք ուշ սկսի, շուտ վերջանա։ Բայց չբացակայեն ավելի լավ է, որովհետև նույն ժամերի ընթացքում գնան կամ ոչ հետ չմնան էլ երեխաները։ Դե ավելի լավ կլներ, որ մնայինք տունը։ Չէ, հիստումը հենց նորմալ է, այս կարգն է։ Իմ կարծիքով պետք է մի փոքր էլ երկարացնել արձակուրդները, որպեսզի երեխաները առավոտյան շատ ցուրտ է լինում, կարողանան արթնանալ և կարողանան գնան դպրոց։